Ժամանակակից արվեստի թանգարանում գործող շրջանակների այս արհեստանոցն իսկապես յուրահատուկ է։ Մենք պատրաստում ենք ցուցահանդեսների ու շրջիկ ցուցահանդեսների նկարների հավաքածուների շրջանակների մեծ մասը։ Շրջանակները թե դրսից, թե ներսից փայտյա են։ Մենք փոքրիկ փայտամշակման արհեստանոց ունենք։ Բաժնում ունենք ընդամենը 7 աշխատակից, չնայած որ աշխատանքի ծավալն ահռելի մեծ է։ Ինչ վերաբերում է Քրիստինիայի աշխարհը կտավին, դրա շրջանակը չի կարող լինել խիստ ժամանակակից, այն պետք է համապատասխանի կոնտեքստին։ Վերջիվերջո ամենալավ շրջանակն այն է, որն ուշադրություն չի գրավում։ Շրջանակները հնարավոր է շարժել ու ձգել։ Սովորաբար, երբ գործ ունես բնատեսարանի հետ, առաջանում է խորոչի նման մի բան, երբ շրջանակը նկարի մակերեսից բարձր է և ասես պատուհան լինի կտավի համար, իսկ այս մեկը հակառակն է։ Այստեղ նկարը զգալիորեն բարձր է շրջանակի մակարդակից։ Առաջին հերթին ուզում էի հասկանալ, թե շրջանակը ինչու չէր աշխատում։ Գուցե հնարավոր էր նորոգել այն։ Այն չի եղել հենց սկզբից։ Շրջանակներ պատրաստողների համար կարևոր չափանիշ է ոչ թե շրջանակի տեսքը, այլ դրա քաշը։ Շրջանակը կարող է կամ շատ թեթև, կամ շատ ծանր լինել։ Այս նկարի շրջանակը մի քիչ թեթև էր, չնայած որ ներսից դրա երիզները ոսկով էին պատված։ Երևում է, թե ինչպես է ոսկեզօծ շրջանակը քսվել տան ծխնելույզին։ Ու այդ ջանք ու ժամանակ չի խնայել նպատակին հասնելու համար։ Կարևոր է այն, որ մենք տեսնում ենք որմն ամբողջությամբ։ Իրականում այս նկարը լողում է։ Այն երկու շրջանակ ունի։ Շրջանակը ոչ վնասում է, ոչ էլ ճնշում է գործադրում նկարի վրա։ Ու այդ ընտրած շրջանակների մեծ մասը ներկված են եղել, և նա միշտ ձգտում է շրջանակում օգտագործել նկարից վերցված ինչ-որ երանգ։ Դա կարող է նկարիչն անել, բայց ոչ շրջանակներ պատրաստողը։ Շրջանակի համար ես ընտրել եմ բնական փայտ և ոսկյա կտորի նման տեղադրել եմ նկարը դրա մեջ։ Այն արված է 1 ամբողջական փայտի կտորից։ Հենց սկզբում որոշել էինք, որ նկարի եզրերը պետք է ոսկեզոծ անենք։ Հատուկ շերտ եմ ավելացրել, որ ոսկեզոծ կտավն առանձին լինի։ Հաջորդը փայտյա որմի դիզայնն է, որմի անկյունը կախված է նկարում պատկերված տան կտուրից։ Հետո պետք է որոշել, թե ինչպես է վերջանալու որմը։ Այստեղ այն կտրուկ ավարտվում է։ Պետք է թվա, թե շրջանակը լողում է պատին, քանի որ, երբ լույսն ընկնում է դրա վրա, այն ստվեր է թողնելու։ Շրջանակն ավարտելուց հետո սկսում ես մտածել դրա երանգավորման մասին։ Եթե որմն արդեն պատել եք երանգով, այն այլևս չեք կարող փոխել։ Մենք որքան հնարավոր է շատ օրինակներ ենք սարքում, օգտագործելով նույն փայտի կտորները։ Եթե կողք կողքի դնեմ բոլորը, կզգաք տարբերությունը։ Տարբերությունը շատ չնչին է, այնպես որ կարող եք նույնիսկ չնկատել, սակայն նկարը շրջանակի մեջ առնելու դեպքում սա շատ կարևոր է և կարող է ամբողջությամբ փոխել նկարի ընկալումը։